Արեգակ, նա արդեն ծակել է, մենք էլ շարունակում ենք առավոտ լուսուն եւ այս պահին խոսել ենք շատ կարեւոր թեմայի մասին, փետրվարի 7-ը ապահով համացանցի միջազգային օրն էր եւ այս թեմային անդրադառնալիս առավելապես պետք է կարևորել երեխաների առցանց պաշտպանությունը եւ դրա հետ կապված մարտահրավերները, որոնց մասին խոսելու ենք առաջիկա օրերին։ Խոսելու ենք Քրիստինե Գյոնջյանի, Հայաստանի օպերատորների միության տնօրենի եւ Արշակ Քերոփյանի, Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության թվայնացման վարչության պետի հետ։ Բարի լույս։ Բարի լույս։ Միանգամից շատ փիլիսոփայական հարց, մեր համացանցը ապահով է երեխաների համար կամ մարդկանց համար ընդհանրապես։ Համացանցը ապահով չէ, սակայն պետք չէ դիտարկել այդ տեսանկյունից առաջնահերթ, այլ առաջնահերթ պետք է դիտարկել, թե ինչ առավելություններ ունի համացանցը։ Ցանկացած միջավայրում ապահովություն չկա, նույնիսկ սովորական փողոցն անցնելուց, տանը նստած եւ այլն, դրա համար պետք է առաջնահերթ դիտարկել համացանցի տված առավելությունները, հետո մտածել ոնց կարող ենք խուսափել այդ խնդիրներից, որ կարող են առաջանալ համացանցը օգտագործելու այդ միասին։ Այդ դեպքում ինչպես ենք մենք ապահով համացանց միջազգային օրվան պատրաստվում եւ ինչ միջոցառումներ ենք իրականացնում։ Միջոցառումները բազմաթիվ են, որ իրականացվում են տարբեր կառույցների կողմից, մեր կառույցի կողմից նույնպես իրականացվել են տարվա ընթացքում բազմաթիվ միջոցառումներ, վերապատրաստումներ, թարգմանվել են ուղեցույցներ, պատրաստվել են դասընթացներ երեխաների հետ կապված, իսկ փետրվարի 7-ին ապահով համացանցի միջազգային օրվա հետ կապված հավաքվել էինք, որպեսզի քննարկեինք, թե տարբեր կառույցներ, տարբեր գերատեսչություններ ինչպես են այդ մարտահրավերներին դիմակայում, ինչ միջոցներ են ցուցաբերում եւ ինչ պետք է անենք, ինչ ազգային մոտեցումներ պետք է ունենանք հետագայում։ Ձևավորված գործիքակազմ կա արդեն թեկուս կարճաժամկետ միջոցառումների համատեքստում։ Նախ ուզում նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունը ունի թվանացնող ռազմավարություն, որտեղ եւ այս հարցերը նույնպես արծացված են, եւ կարճաժամկետ եւ երկարաժամկետ միջոցառումների ծրագիր է նախատեսված։ Ու այս շրջանակներում փետրվարի 7-ին, երբ որ մեր կլոր սեղանը եղավ, հավաքվել էինք բոլոր գերատեսչությունները, որոնք այս հարցով զբաղվում են, նաև հասարակական կազմակերպությունը, որպեսզի մեր ունեցած սուղ հնարավորությունները մեկտեղ ենք հարցերին ու մարտահրավերներին ճիշտ պատասխանելու համար։ Ապահով համացանցի հետ կապված ուզում եմ նշել, որ իհարկե ցանկացած միջավայր, նամանավանդ նոր միջավայր, բազմաթիվ մարտահրավերներ ունի, բայց այդ մարտահրավերները ինչքան նոր են, այնքան էլ հին են։ Ենթադրում եմ, որ բոլոր այն գործիքակազմը, որը որ սպառնալիք էր հանդիսանում մեր անչափահասների համար նախկինում, նոր իրականության մեջ նույնն են, ուղղակի ավելի արագացված կամ ավելի լայնված տեմպերով այդ ամենը գնում, ու հաճախ երևի մեր երեխաները շատ ավելի արագ են ադապտացվում, քան ստեն մենք, ու ստեղ պետք է երեխաների հետ ուղղակի համագործակցություն կարողանանք ցուցաբերել, ոչ թե պաշտպանենք փափուկ միջավայր ստեղծենք երեխաների համար, այլ փորձենք փոխադարձ վստահության միջավայր ստեղծել ու երեխաների հետ այդ մարտահրավերները, սպառնալիքները, ստրեսային իրավիճակները լուծենք միասին, որպեսզի հետագայում այդ նույն մարդիկ ինքնուրույն կարողանան կյանքում ադապտացվել։ Կարող ենք առանձնացնել հիմնական մարտահրավերներն ու սպառնալիքները, որոնք որ ամենա, այսպես, բարդն են, ամենահաճախ հանդիպողներն են։ Ես կառանձնացնեի երկու խմբի, նախ խումբ, որը որ հստակ կիբեր հանցագործություններ են, այսինքն քրեական օրենսգրքով կամ այլ միջազգային կոնվենցիաներով նկարագրված վիճակներ են, որոնք որ քրեական հետապնդելի են, և կա նաև մեկ այլ խումբ մարտահրավերների, մասնավորապես անչափահասների հետ կապված, որոնք, ասենք, բնութագրվում են, ենթադրենք, որպես կախվածություն կամ հոգեբանական ճնշումներ կամ նմանատիպ այլ մարտահրավերներ։ Առաջ խմբի հետ կապված ես կուզեմ մեր հանրությանը հորդորեի, որ նմանատիպ խնդիրներ ծագելու դեպքում անապաղ դիմեն անպատասխան մարմիններին, որպեսզի պատկան մարմինները կարողանան այդ խնդիրների լուսման ընթացքում օգնեն ծնողին և երեխային, իսկ մնացած խնդիրները, որոնք որ մենք, ասենք, անվանում ենք կախվածություն, օրինակ կախվածությունը պետք է հասկանալ իրականում ինչա երեխայի հետ կատարվում։ Նախ առաջին մենք մեզ հարցնանք, թե ով է այդ երեխային առաջին հեռախոս տվել ձեռքը, մենք ինչով ենք զբաղված ամբողջ օրը, ասենք մենք ապրում ենք լրացված իրականության մեջ,
հեռախոսը կամ գադջետները մեր իրականության մի մասն են եւ նույնը երեխայի համար է եւ պետք է հասկանանք ոչ թե կախվածությունը կոնկրետ համացանցից է, այլ կոնկրետ ընդհանուր խաղից է կամ ինչ-որ միջավայրից է եւ այդ առումով փորձենք ելի մասն վստահություն ձեռք բերենք երեխայի մոտ ու միգուցե ինքը մեզ սովորեցնի թե մենք ոնց վարվենք որպեսզի այն օգնենք Իրականում մի բան է համացանցը, որպես տարածք, որ օգտագործվում է մարդու կողմից, ամենատարբեր օրինակ հանցագործությունների համար կամ կարող է օգտագործվել, մեկ այլ բան է համացանցում արդեն իսկ առկա կոնտենտը, որը կարող է երեխայի համար դառնալ հասանելի եւ գուցե լինել վտանգավոր։ Շատ հավելվածներ կան կամ կայքեր, որոնք ունենում են իրենց kids տարբերակ, հա, երեխաների համար նախատեսված տարբերակ, օրինակ նույն YouTube-ը ունի կամ Netflix-ը ունի, որտեղ ֆիլտրացված է ավելի կոնտենտը։ Ձեր կարծիքով սա պայքարի արդյունավետ մեթոդ է, թե ոչ։ Դա պայքարի մեթոդներից մեկն է, որովհետև սա գլոբալ խնդիր է, գլոբալ մարտահրավեր է ու լուծումներն էլ պետքա տարաբնույթ լինեն ու բազմակողմանի լինել։ Այսինքն դա մի ուղղությունն է, որ տարվում է, որ նշեցիք։ Պատկերացրեք ամբողջ աշխարհում այս պահիդրության մոտ 66% աշխարհի միացված է համացանցին, ու այդ միացված բնակության 30%-ը ընկազմում են երեխաները։ Ու ըստ ուսումնասիրության երեխաների մինչև 10 տարեկան երեխաների 3/4-ը ունի հեռախոս իրենց մոտ։ Առաջ ավելի հեշտ էր, որովհետև հիմնականում համակարգիչների օգնությամբ էին երեխաները համացանցին հասանելիություն ստանում, հիմա յուրաքանչյուր տանը կամ մի քանի հեռախոս հասանելիությունը ավելի շատ է, քանի որ շարժական ինտերնետը ավելի ահռելի ծավալների արդեն հասել եւ խնդիրներն էլ բարձրանում, որտեղ վերահսկելը արդեն ավելի դժվար է։ Եթե երեխայի հեռախոսի մեջ դրված է YouTube Kids-ը, ապա ծնողի հեռախոսի մեջ դա դրված չի եւ շատ հաճախ երեխան հենց ծնողի հեռախոսն էլ օգտագործում է։ Դա իրոք խնդիր է, որը պետքա, ինչպես ասում, տարբեր ձևերով լուծում գտնեն, տարբեր կառույցների միջոցով, թե գլոբալ, թե միջազգային կառույցները պետք է հարցին մոտենան, թե տեղական կառույցները, թե երեխաներին պետք է դասընթացների միջոցով սովորեցնել ինչն է վտանգավոր, ինչը վտանգավոր չի, եւ կարող եմ կարևորել շատ նաեւ ծնողների ու ուսուցիչների հետ աշխատանքը տվյալ դեպքում, որովհետեւ երեխաները, ինչպես նշեց կոլեգաս, շատ ավելի տեղեկացված են, քան իրենց ծնողները, եւ հաճախ չեն էլ իմանում, երբ որ խնդիր ունի երեխան, ոնց արձագանքեն այդ խնդրին։ Մենք հաճախ խոսում ենք իրազեկվացության մասին, սակայն պետք է մոռանալ, որ ճշմարտությունը իմանալը գործի կեսն է, պետք է երեխաների մոտ կարողանանք համապատասխան վարքագիծ ձևավորել, երեխան առաջին հերթին ինքը պետք է կարողանա իրան պաշտպանել, իսկ այդ գործիքները, մասնավորապես ծնողական վերահսկողության մասին, որ դուք նշեցիք, իրանք իրոք ընդհանրապես գործի մի կտորն են, որտեղ շատ անգամ երեխան շատ ավելի ճկուն է համացանցում ու հնարավորությունը ինքն իրան ստեղծում այդ գործիքները շրջանցել շատ արագ ու ընկնել այն միջավայր, որը որ մենք չենք նախատեսել ու ինքը պետք է ընկնի։ Ու այս առումով նորից եմ կրկնում, միակ լուծումը ես տեսնում եմ փող վստահելի մթնոլորտ ծնողի եւ երեխայի եւ դպրոցում ուսուցչի հետ, որ խնդիրները մի համատեղ լուծեն ու վարքագիծը համապատասխան մեր աջակցելու դիմում ձևավորվի իրենք իրենց պաշտպանելու։ Եվ վերջում ես կյանքում անմարդ ինքն է պատասխանատու, թե իր անձնական տվյալների համար, թե իրենց պատնանդիքների համար, պետք է հասկանա, որ դեպքում ինչ խնդիրներ կարող առաջանալ, ում դիմի, ծնողին դիմի, թե ուսուցչին դիմի, թե ընկերներին դիմի, պետք է ծնողը հետ կիսվի ու նաև մենք էլ պետք է այդ գործիքները օգտագործելով միգուցե եւ փոքր մասը փակելով խնդիրների կարողանանք աջակցել անչափահասին ապահով միջավայրում ապրելու համար։ Աշխարհում բավականին շատ են խաղերի օրինակները, որոնք որ երեխաներին առաջադրանքներ տալով, մանիպուլացնելով դրդում են որոշ քայլերի, տվյալներ են կորզում ընտանիքից, ընդհուպ մինչև ինքնասպանության կամ հանցագործության հասցնելը։ Հայաստանում նման դեպքերի ստատիկ տվյալներ մենք ունենք, նման դեպքեր կան, քիչ են, շատ են։ Ես ուզում եի ես գնել։ Ես ուզում եմ այս հարցով մի բան ասել, նորից հորդորել մեր հանրությանը իրազեկել համապատասխան մարմինային նման խնդիրների առկայության դեպքում ստատիստիկան իրականում շատ բան չի ասում, որովհետև դիմողների քանակը շատ քիչ է։ Միգուցե հոգեբանական ճնշումներ կան եւ խաղերի եւ այլ գործիքների միջոցով, բայց ստատիստիկայի այդքան էլ ցայտուն չի երևում, թե որ մասն է սպառնալիքի տակ մեր երեխաները, սակայն այդ խաղերը կամ այլ գործիքները իրոք տարածված են ու շատ անգամ երեխան ինքն է
ինքնապոպ դառնում նման իրավիճակում եւ չի կարողանում, ասենք, հաղորդակցվել ու պատմել այդ ամենի մասին։ Նորից ու նորից գալիս վստահության մթնոլորտի, որտեւ այդ տարիքի երեխաները չեն կարողանում դիմագրավել ինքնուրույն։ Մենք ուղղակի պետք է կարողանանք հասնենք այն բանը, որ մեր երեխաները մեր հետ լուծեն այդ խնդիրները, միգուցե նաև մեզ օգնեն։ Չկա ստատիստիկա նորմալ ամբողջ աշխարհում չկա։ Շատ անգամ մենք հանգում ենք ուղղակի արդյունքին, թե ինչ եղավ։ Հայաստանում փառկացնում նման դեպքերի քանակը այդքանը շատ չէ, բայց համաշխարհային պրակտիկայում նայում ես, միգուցե եւ աստված մի արաս ինքնասպանությունը գործում անչափահասը, հետո նոր ոսֆակտում համապատասխան մարմինները հասկանում են, թե ինչ ազդեցություն է եղել։ Որտեւ ինքնապոպ են ու նման հարցակումների դեպքում ավել են ինքնապոպ դառնում։ Վարքագծին պետք է երեխաների հետևել, երբ որ փոխվում է կտրուկ երեխայի վարքագիծը, ասենք դառնում է լրակյաց, չի խոսում, չի շփվում, միգուցե նաև չգիտեմ, այլ վարքագիծա դրսևորում սովորական տարբեր, կարելի է շատ մեղ գործիքներով փորձել հասկանալ ինչա կատարվում երեխայի հետ։ Այս ամենի դեմ պայքարելու միջազգային փորձի այդ լավագույն պրակտիկաները որոնք են եւ արդյոք դրանք կիրառելի են մեր երկրում։ Այս պահին մենք համագործակցում ենք հեռահաղորդակցության միջազգային միության հետ ու միացել ենք իրենց երեխաների առցանց պաշտպանություն ծրագրին, որի շրջանակներում էլ մի շարք ծրագրերն ու խնախաձեռնություններ ենք իրականացնում Հայաստանում։ Դրանցից մեկը լինելու է հենց հարցման ուսումնասիրության անցկացումը երեխաների շրջանում, որպեսզի հասկանանք, ինչ խնդիրներ են առկա մեր մոտ։ Որտեւ մի խնդիր, որը առկա է ավելի տարածված է մի երկրում, կարող է առկա չէ մեր երկրում, կամ մեկ այլ խնդիր կա, որը մենք չգիտենք եւ անհրաժեշտ է բացահայտել։ Հարցումը հետազոտությունը անցկացնելու ենք անանում, որպեսզի երեխաները կարողանան արտահայտվեն ու կիսվեն մեր հետ, եւ հետազոտության արդյունքների վրա կարծում եմ շատ բան պարզ կլինի ու կկարողանանք ավելի ճիշտ մոտեցումներ ցույց տալ խնդրին, ոչ թե գնալ ու երեխաներին վերապատրաստել, ավելի միգուցե այլ ձև պետք է մենք մոտենանք ու այլ խնդիր լուծենք։ Այս պահին նաեւ տեսահոլովակ, անիմացիոն տեսահոլովակ ենք պատրաստում, մի քանի էպիզոդներից բաղկացած կլինի, որը կրկին ուղված կլինի երեխաներին, որպեսզի երեխաները մուլտիաշկաների, սիրուն մուլտերոսների միջոցով սովորեն ինչ պետք է անեն, ինչ պետք է կարելի է, ինչ չի կարելի, արդեն կընկերանան իրենց հերոսների հետ ու հերոսների հետ կանցնեն այդ դասընթացը, կհասկանան վերջում ինչ կարելի է անել ու կլինեն պատրաստված վստահ օգտատեր, ես այդպես եմ անվանում երեխաներին, ովքեր պատրաստ են, գիտեն ինչ են անում։ Նաև մեկ այլ դասընթաց ունենք, որը ասում եք միջազգային փորձի հիման վրա լոկալիզացրել ենք, տեղայնացրել ենք, ինքը նույնիսկ մրցանակը շահել ՎՍԻՍ հանրահայտ ֆորումի ժամանակ, որը տեղայնացրել ենք հայերեն լեզվով, եւ ինքը ունի 3 մակարդակ, նախատեսված է մանկահասակ երեխաներից, այսինքն սկսած նախակրթարանից մինչեւ ծնողներ, ուսուցիչներ եւ այլն։ Դասընթացը անցնելուց հետո երեխաները եւ ծնողները կարող են հանձնել իրենց տեստը ու ստանալ վկայական, որն էլ կհաղորդի, որ իրենք արդեն պատրաստի օգտատերեր են, որտեղ գիտեն խնդիրներին։ Բայց այստեղ խնդիրները սրանով չի լուծվում, որովհետև խնդիրները պարբերաբար փոխվում են։ Պատկերացրեք մի խնդիր, որը շատ էական էր 1 տարի առաջ, այս պահին արդեն լրիվ ուրիշ տեսք հաստացել, վերափոխվել է ու դարձել է այլ տեսքով խնդիր։ Մենք ոչ թե երեխաներին սովորեցնում ենք, որ այ օրինակ լիստ է եմում, այսպես կամ մեծերին սենց խնդիր կա, մենք սովորեցնում ենք ճանաչել տվյալ խնդրին, այսինքն երբ որ ինքը մտնի համացանց ու իրա ինչ որ բան կա, ինքը չմտածի, որ այսպես պատուհան էի տեսել, դա միշտ նույնն է լինելու, չէ, հիմա կարող է ուրիշ խնդիր լինել ու ինքը ճանաչի դրան, դեմ հանդիման դուրս գա այդ խնդրին ու ճանաչելով չգնա այդ խնդիրներին ընդառաջ ու զոհ չգնա, չտարվի ինչ որ խաղերով, ոնց որ նշում եք, չտարվի։ Մենք չենք ասում կա այս խաղը, անվանումներ չենք ասում, մենք ասում ենք այսպես ձեր ինֆորմացիան վերցնում են, այս պատճառներով ձեր վստահությունը շահում են, կոնկրետ օրինակների հիման վրա չենք բերում, այլ ձևավորում ենք այդ վարքագիծը, այդ պատկերացումները, որ իրենք կարողանան դեմ առ դեմ դուրս գալուց հասկանան, որ սա խնդիր է։ Որն ամենակարևորն է, շնորհակալ ենք շատ, որ օրը մեզ հետ սկսեցիք, հուսանք, որ այս քայլերը կօգնեն համացանցն ավելի ապահով տարածք դարձնելու համար, իսկ մենք խորհուրդ ենք տալիս սիրելի մարդկանց երեխաների համար պարզապես ընտրել առաջին ալիքը, ավելի շատ ապահով տարածք, վստահաբար այստեղ ռիսկեր չկան, մենք շարժվում ենք առաջ։